Այսօր մեկնարկեց 8-ից 12-րդ դասարանների հանրապետական սպարտակիադան վոլեյբոլ մարզաձևից։ Նախքան այս հանրապետական փուլը անցկացնելը, անցել է շրջանային փուլերը, որտեղ հաղթող թիմերը ժամանել են Ստեփանակերտ, որպեսզի իրենց ուժերը չափեն արդեն հանրապետական առաջնությանը։ Սպարտակիադաները անցնելու են վոլեյբոլ, բասկետբոլ, հանդբոլ, հանգամարտ և հրաձգություն մարզաձևից աղջիկների և տղաների թիմերի մասնակցությամբ։ Մինչև մայիս ամիս կավարտենք բոլոր սպարտակիադաները, որպեսզի սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին արդեն մասնակցեն Հայաստանի հանրապետական սպարտակիադաների։ Անցած տարի 2017 թվականին ընդհանուր սպարտակիադաների միավորների քանակով Արցախի թիմը գրավել է առաջին տեղը։ Հույս ունենք, որ այս տարի կկրկնենք մեր հաջողությունը։